Խաղաղության համաձայնագիրը ստորագրելու Հայաստանի պատրաստակամությունից մինչև Ադրբեջանի կողմից հրադադարի խախտումներ, ի հեճուկս բոլոր դժվարությունների ու բարդությունների, Հայաստանի կառավարությունը չի շեղվում և չի շեղվելու խաղաղության օրակարգից Հայաստանի թիվ 1 ամբիոնից, երկրի ղեկավարը հայտարարում է. Պատրաստ եմ Հայաստանի ժողովրդի անունից իմ ստորագրությունը դնել համաձայնագրի տակ։ Բայց Ադրբեջանը ստորագրումը պաշտոնական մակարդակով երկու հարցի հետ է կապում։ Մեկը ԵԱՀԿ Մինսկի խմբի կառույցների լուծարումն է։ Հայաստանը հասկանում է այդ օրակարգը, բայց ունենալով սեփական մտահոգությունը առաջարկում է խաղաղության համաձայնագիրը և Մինսկի խմբի կառույցները լուծարելու դիմումը ստորագրել միաժամանակ։ Այսինքն սեղանին դնել խաղաղության համաձայնագիրը և ԵԱՀԿ Մինսկի խմբի կառույցները լուծարելու մասին համատեղ դիմումը և նույն տեղում, նույն պահին ստորագրել թե առաջինը և թե երկրորդը։ Սա ընդ որում պաշտոնական առաջարկություն է։ Ադրբեջանի պաշտոնական մակարդակով առաջ քաշած մյուս հարցը Հայաստանի սահմանադրությանն է վերաբերում, թե իբր տարածքային պահանջներ կան Ադրբեջանից։ Հայաստանի կառավարությունը ելնելով այն կանխավարկածից, որ դա ոչ թե համաձայնագիրը չստորագրելու պատրվակ է, այլ անկեղծ մտահոգություն, ընդգծում է Հայաստանի սահմանադրությունը մեկնաբանելու իրավասություն ունեցող մարմինը Սահմանադրական դատարանը անբեկանելի որոշմամբ արդեն իսկ սահմանել է, որ Հայաստանի սահմանադրության մեջ Ադրբեջանին կամ որևէ այլ երկրի ուղղված տարածքային պահանջներ չկան։ Բայց մյուս կողմից, ինչպես առիթ ունեցել եմ ասելու, մենք ինքներս Ադրբեջանի Հանրապետության սահմանադրության մեջ տեսնում ենք տարածքային պահանջներ Հայաստանի Հանրապետության նկատմամբ։ Բայց մենք այդ հարցը չենք բարձրացնում, որովհետև Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության և միջպետական հարաբերություններ հաստատելու մասին համաձայնագրի նախագծում կան անհրաժեշտ ձևակերպումներ, որոնք լուծում են խնդիրը արձանագրելով, որ կողմերը միմյանցից տարածքային պահանջներ չունեն և պարտավորվում են ապագայում ևս նման պահանջներ առաջ չքաշել, այն ըմբռնմամբ, որ երկու երկրները միմյանց տարածքային ամբողջականությունն ճանաչում են խորհրդային հանրապետությունների տարածքով, ինչպես նշված է Ալմա-Աթայի հռչակագրում։ Այսպիսով, եթե Ադրբեջանի դիրքորոշումն իրականում ոչ թե պատրվակ է, այլ անկեղծ մտահոգություն, այդ մտահոգությունը փարատելու ամենաարդյունավետ միջոցը ոչ թե համաձայնագիրը չստորագրելն է, այլ ստորագրելը, քանի որ խաղաղության համաձայնագիրը Հայաստանում, նաև Ադրբեջանում վավերացվելուց հետո կստանա բարձրագույն իրավական ուժ, շեշտում է Հայաստանի վարչապետը։ Չկա պատերազմի որևէ հիմնավորում, բայց սահմանին կան թեկուզ չթիրախավորված, բայց կրակոցներ, Ադրբեջանի կողմից չհիմնավորվող մեղադրանքներ։ Վարչապետի ընդգծումն է. Թե Հայաստանում, թե Հայաստանից դուրս գտնվող որոշ ուժեր պատերազմի ամենօրյա քարոզչություն են իրականացնում և դա կյանքի կոչելուն ուղղված կոնկրետ գործողությունների դիմում։ Այդ գործողությունների շարքում առանձնանում է Ադրբեջանի պատերազմական խոսույթը, խոսույթին զուգահեռ գործողությունները, որոնք արտահայտվում են Հայաստանին հրադադարի ռեժիմի խախտումների կեղծ մեղադրանքներով և Ադրբեջանի զինված ուժերի կողմից հրադադարի ռեժիմի հաճախակի խախտումներով, եթե չասենք ամենօրյա։ Այդ խախտումները հիմնականում կրում են չթիրախավորված բնույթ, չնայած վերջին 1 ամսվա ընթացքում Սյունիքի մարզի Խնածախ գյուղի թիրախավորման 2 կոնկրետ դեպք է արձանագրվել։ Բայց չթիրախավորված կրակոցներն այս ընթացքում լսվել են մեր հանրապետության մի քանի բնակավայրերում։ Այդ կրակոցները Ադրբեջանի զինված ուժերում անկարգապահության հետևանք են և կամ նպատակն է բնակչությանը հոգեբանական ճնշման ենթարկելը, շեշտում է Հայաստանի ղեկավարը, հերթական անգամ Ադրբեջանին կոչելով հետաքննել նշված դեպքերը և ձեռնարկել դրանք դադարեցնելուն ուղղված միջոցառումներ։ Ինքս վերահաստատում եմ, որ Հայաստանի բանակին տվել եմ հրադադարի ռեժիմը չխախտելու հստակ հրահանգ և Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է քննել մեր բանակի կողմից հրադադարի ռեժիմի խախտման մասին տեղեկությունները։ Միևնույն ժամանակ կրկին Ադրբեջանին առաջարկում եմ սահմանային միջադեպերի, այդ թվում հրադադարի ռեժիմի խախտումների հետաքննության համատեղ մեխանիզմ ստեղծել, որը կգործի ամենօրյա ռեժիմով։ Պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Վարչապետի արձագանքն է բոլոր այն խոսույթներին, որոնք կանխատեսում են Հայաստան-Ադրբեջան նոր սրացում և անգամ նոր պատերազմ։ Հայաստանն ու Ադրբեջանը ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, միջազգայինորեն ճանաչված սահմանների անխախտելիությունը, ուժի և ուժի սպառնալիքի կիրառման անթույլատրելիությունը։ Հիմնվելով այս իրողությունների վրա, Հայաստանում և Ադրբեջանում գործող
բոլոր ուժերին եւ անհատներին կոչ եմ անում լինել ծայրահեղ պատասխանատու, չանել հայտարարություններ, որոնք ուղղակի կամ անուղղակի հակասում են նշված տրամաբանությանը, կասկածի տակ չդնել այս տրամաբանությունը։ Դա որևէ հեռանկար չունի։ Հայաստանի եւ Ադրբեջանի ժողովուրդները արժանի են խաղաղության եւ խաղաղ համակեցության։ Պատերազմ չի լինելու է խաղաղություն։ Իրինա Մկրտչյան, Մհեր Կիրակոսյան, լուրեր։